Ի՞նչ ես անում։ Մի արա, հեսա մեջ անունդ փոխվեմ, գրեմ Զառապզուկ։ Էլի զանգի տնամ գրում ա Զառապզուկ։ Չեմ զանգում։ Զանգա։ Արա զանգա դու գրի։ Չէ։ Զանգա։ Էլի դու շտե հեռախոսը տնամ вообще դու ում համարներ ունես։ Աննա դասարան, Շուշան կուրս, Հերմինե վարսավիր, Հայկ Հերմինեի անասուն։ Էս ով էս անասունը։ Անասուն չի, ամուսինն է։ Ամուսինը։ Արսեն Գրիգորյանն ով է։ Այն Ա Բ Գ Դ Ե Զ, այդ Արսեն։ Իրա համար ուր դիսկ ես։ Գար, հայոց լեզվի մեր դասին եկել էր դասալսման, իրանից վերցրել եմ։ Սպայլ էր ասես։ Ախպեր բարև։ Ախպեր ընկերուս համարը քեզ նենց ծանոթ ա թվում հիմա։ Դե մի հատ գայր էլի, թեմա կա քո հետ։ Մի հատ ընկերոջդ վեկալու արի։ Ոնց ընկեր չունեմ։ Դե մենակը մի բան նստի արի։ Ոնց տրանսպորտի փող չունեմ։ Այ ախպեր դու արի, ես կտամ փող, իմ համար պրոբլեմ չի։ Փող ունես աղջի։ Հա։ Ա, դու արի ախպեր, փող իմ համար պրոբլեմ չի։ Իսա գալիս ես, սա հարցերը լուծվում ա вообще։ Ես եմ թե նա վերջնական։ Ախպերս, ապե չեմ ջոգում, էդ ինչ խոսալու ձև ա вообще, արա։ Դու գիտես ում հետ ես խոսում, արա։ Թենից քեզ թվում ա, եթե երգիչ ենք, խոսքի չենք կարա ինչ-որ բան անենք, արա, ի լակոտ, ոտերդ կջարդեմ, ջոգում ես, արա։ Կամ դու գիտես խոսքի են ինչ աղջիկ ա, որ խոսքի կարա միտեղ ես իրա համարը ունենայի, вообще դու կուրսի ես, հա, արա։ Արա ախպեր, բայց դու ինչ վատ ես քյարթու խաղում։ Չէ, շարունակում ենք ընկեր։ Արա ընկեր, բայց բայց արի մի հատ անցնենք բուն թեմային, ինչու ենք մենք քեզ այստեղ կանչել։ Խնդրեմ, անցնենք։ Ախպեր, դու Լիլուի համար ունես։ Ախպերս չունեմ, բայց գիտեմ որտեղից ա ուտում։ Արա ընկեր, փոխվեմ եթանք, էլի։ Ապե երկար կտևի, էլ սենց ելնենք։ Արա ախպեր, ես շուշու թափով փոխվում եմ եթանք, ախպեր։ Է, մեռնեմ քեզ։ Ա, брат։ Baby, I'm gonna make